Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորների 1/3 նախաձեռնությամբ ներկայացված 2008 թվականի մարտի 1-ի 2-ին Երևան քաղաքում 10 անձանց սպանությունների, քաղաքացական անձանց, ոստիկանության աշխատակիցներին ու զինծառայողներին հրազենային ու այլ մարմնական վնասվածներ պատճառելու դեպքերով ոստիկանության հատուկ քննչական ծառայության գլխավոր դատախազության ձեռնարկած միջոցառումների ու գործողությունների հիմնավորվածության և օրինականության հարցը ուսումնասիրող ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մասին որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը, հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ջանգիրյան, համեցեք պարոն Ջանգիրյան։ Հարգելի գործընկերներ, պարոն Աբրամյան, այսօր կարծես թե ազգային ժողովում ժամանակավոր հանձնաժողովի օր է հայտարարված, բայց ես ուզում եմ հետևյալն ասեմ, երկու հանձնաժողովների ստեղծման հարցերը քննարկվեցին թեև լարված մթնոլորտում, բայց ես կնախընտրեի, որ երրորդ հանձնաժողովի մարտի 1-2-ի գործով ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մթնոլորտը նման լիներ գազային առաջի հանձնաժողովի քննարկմանը։ Եվ ես ինձանից կախված ամեն ինչ կանեմ, որպեսզի չասեք, թե ընդդիմությունը շահարկում է։ Եվ ես պետք է ուղղակի, քանի որ երկրորդ անգամ է այս հարցը ներկայացվում ազգային ժողովին, ուղղակի հիշեցման կարգով ասեմ, որ Հայ ազգային կոնգրես խմբակցությունը դեռևս 12 թվականի աշնանը սույն հանձնաժողովը ստեղծելու նախաձեռնությամբ մտել էր ազգային ժողով, և նախագիծը ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովում քննարկելիս ես համաձայնեցի հանձնաժողովի նախագահ պարոն Դավիթ Հարությունյանի առաջարկությանը ստեղծել հանձնաժողովը նախագահական ընտրություններից հետո, ստանալով ոչ միայն Դավիթ Հարությունյանի անձնական, այլ նաև նրա հավաստիացումները քաղաքական մեծամասնության կողմից։ Այնուհետև նման հավաստիացումներով մենք լիագումար նիստում ունկնդրեցիք նաև պարոն Աբրամյանի ելույթը, ուստի մենք այն կրկին վերստին շրջանառության մեջ դրեցինք 2003 թվականի մարտին, երբ որ ավարտվել էին նախագահական ընտրությունները, 13 թվականի մարտին, կներեք, երբ որ ավարտվել էին նախագահական ընտրությունները, որոշ խմբագրական լրամշակումներից հետո պետք է ասեմ, որ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց նախագծի վերաբերյալ, և միաձայն հանձնաժողովի անդամ բոլոր պատգամավորները տարբեր խմբակցությունների միաձայն կողմ արտահայտվեցին այդ նախագծին։ Ինձ համար անսպասելին այն էր, որ հետագայում ազգային ժողովի լիագումար նիստում հանձնաժողովի ստեղծման նախագիծը քննարկելիս արդեն պարզվեց, որ քաղաքական մեծամասնությունը ունի ևս բազմաթիվ այլ առաջարկություններ, դիտողություններ, նկատառումներ, բայց կոմպրոմիսի համաձայնության ձգտման նպատակով մենք բազմաթիվ աշխատանքային քննարկումներ ունեցանք, և ի վերջո ես որպես զեկուցող և համահեղինակ ընդունեցի մոտ 10 խմբագրական բնույթի առաջարկություններ ու դիտողություններ և 2-3 բովանդակային առաջարկություններ, բայց անընդունելի համարեցի 2 սկզբունքային դիտողություն, որովհետև եթե այդ դիտողությունները ընդունեինք, ապա ի սկզբանե անիմաստ կդառնար այս ժամանակավոր հանձնաժողովի ստեղծումը և կանխորոշվեր նախորոք այն առաքելության տապալումը, ինչը հանձնաժողովը իր առջև դրել էր։ Եվ բնականաբար համաձայնություն, այսպես
Ձեռք չբերեցինք, իմ կարծիքով պատրվակ օգտագործելով մեկ երկու լիազորության սուբյեկտիվ մեկնաբանություն, ինչի ես տորև կփորձեմ հիմնավորել, եւ այդ հանձնաժողովը չստեղծվեց։ Եվ ինչ ունեցանք, նախաձեռնության սկզբից անցել է տարի ու կես, մարտի 1-ի դեպքերից, այդ արյունալի դեպքերից անցել է ուղիղ 6 տարի, չեն բացահայտվել ոչ մի սպանություն, չեն բացահայտվել մի քանի 100 մարմնական վնասվածքներ, հրազենային, գնդակային, բեկորային եւ այլ մարմնական վնասվածքներ հասցնելու դեպքեր, այդ քաղաքացիները չեն օգտվել դատական պաշտպանության իրավունքից, տուժողների մեծ մասը նույնիսկ քրեական գործով տուժող որպես ընդգրկված չէ եւ չեն ստանում սահմանադրությամբ նախատեսված փոխհատուցում, առնվազն դրամական փոխհատուցում։ Էլ չեմ խոսում, որ վերջերս ազգային ժողովի օրակարգից հանվեց նաև բռնությամբ կատարված հանցագործությունների զոհերին փոխհատուցում տալու մասին, այդ Ստրասբուրգի 83 թվականի կոնվենցիայի վավերացումը, որը էլի ինչ-որ հնարավորություն էր վերանշված դուժողներին եւ զոհվածների հարազատներին ինչ որ փոխհատուցում ստանալու առումով։ Այսինքն մենք ոչ մի քայլ չարեցինք գոնե մեր խղճի առաջ հանգիստ լինելու համար, որպեսզի կարողանայինք վերանշված քաղաքացիներին օգնել։ Ասեմ ավելին, մարտի 1-ի զոհերից մեկի զինծառայող, ներքին զորքերի զինծառայող Տիգրան Աբգարյանի հայրը ուրեմն ինսուլտից մահացավ այս ընթացքում, մյուս զոհի Տիգրան Խաչատրյանի մայրը իր մյուս զավակի հետ լքեց Հայաստանը, քաղաքական ապաստան ստացավ Բելգիայում, իսկ հարյուրավոր քաղաքացիներ այդպես էլ արդարություն ու պաշտպանություն չգտան մեր երկրում։ Իհարկե, կարևոր է Գազիգինը, կարևոր է, որ Նայրիտը չթալանեն, կարևոր է, որ աշխատատեղեր լինեն, բայց այս ժողովրդի մեծ մասը, պարոն Աբրամյան, մեր երկրից գնում է ոչ թե տնտեսական կամ նյութական պայմաններից դրթված, այլ ես կարծում եմ, մեծամասնությունը հեռանում է հայրենիքից, որովհետև այստեղ ինքը պաշտպանված չէ, այստեղ ինքը ապահով չէ, սպանում են սպանողին, չեն դատում, խեղում են խեղողին, չեն պատժում, չեն հայտնաբերում։ Իհարկե, սա մեր գործը չէ, սա ազգային ժողովի անմիջական պարտականությունների մեջ չի մտնում։ Այս ընթացքում անցած հանձնաժողովի նախագիծը մերժելուց ի վեր ունենք նոր հատուկ քնչական ծառայության պետ, մոտ 1 տարի, 5-6 ամիս ունենք նոր գլխավոր դատախազ, բայց մարտի 1-ի գործը այդպես էլ տեղից չի շարժվում եւ մենք որևէ տեղեկատվություն չունենք։ Ես ձեզ փոխանցում եմ նաեւ տուժողների իրավահաջորդների տեղեկատվությունը, նրանք եւս որևէ ինֆորմացիա տեղեկատվություն չունեն, որ քրեական գործի քննությունը շարունակվում է։ Ձեզ որպես այդ մարմիններում բազմաթիվ տարիներ աշխատած, կարող եմ ձեզ վստահեցնել, որ իրականում որևէ օպերատիվ հետախուզական աշխատանք չի կատարվում, որևէ քննչական աշխատանք չի կատարվում այդ գործով։ Ուղղակի չեն կասեցնում, չեն կարճում առավել եւս, որպեսզի ստիպված չլնեն գործի նյութերը տրամադրել տուժողներին եւ նրանց իրավաճորդներին։ Իսկ ինչ կպարզվի, եթե տրամադրեն, կպարզվի, որ դեպքի վայրից հայտնաբերած 1500-1600 պարկուշներն ու փամփուշները մինչ օրս իդենտիֆիկացված չեն, ներքին զորքերի սպառազինության մեջ գտնվող, ոստիկանության սպառազինության մեջ գտնվող որևէ հրազենի հետ։ Կպարզվի, որ սպանվազների մարմիններից հանված գնդակները, վիրավորների մարմիններից հանված գնդակները եւս նույնականացված չեն ոստիկանության սպառազինության մեջ գտնվող որևէ զենքի հետ։ Կպարզվի նաեւ, որ մարտի 1-2 դեպքերով բերման է ենթարկվել 5-ը
հարյուրից ավելի ձերբակալվել քաղաքացի, սա դատավարական ձերբակալվածների մասին է խոսքը, իրականում մի քանի անգամ ավելի անձինք ապօրինի բերման են ենթարկվել և ապօրինի զրկվել ազատությունից, 170-ի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց է ընտրվել դատարանի կողմից, մոտ 90 մեղադրական դատավճիռ է արձակվել, և այդ քաղաքացիներից ոչ ոք չի պատժվել, չի մեղադրվել, չի դատապարտվել ապօրինի զենք կամ զինամթերք կրելու, գործադրելու մեղադրանքով մարտի 1-2-ին։ Կպարզվի հետևաբար, որ մինչև օրս այն անձինք կամ կառույցները, որոնք մասնակցել են մարտի 1-ի այդ իրադարձություններից, որոնց կրակոցներից զոհվել են առնվազն 10 քաղաքացի, խեղվել մի քանի 100-ը, այդ թվում նաև զին ծառայողներ, այդ թվում նաև ոստիկանության աշխատակիցներ, մինչև հիմա պարզված չէ։ Սա է խնդիրը։ Եթե մեր իրապա մարմինները իրենց գործ արած լինեին, ես երբեք, գիտեք, ես ասելու համար ոչինչ չեմ ասում, ես երբեք չէի բարձրանա այս ամբիոն, և երկրորդ անգամ նույն հարցը չէի բարձրացնի։ Ակնհայտ է, որ այս գործի բացահայտումը, եթե ինձ թույլ տրվի ասել, այսպես ոչ թե պրոֆեսիոնալիզմի պակասի, համապատասխան քնչական և օպերատիվ հետախուզական կադրեր չունենալու կամ թերի մասնագիտական պատրաստվածության և այլնի արդյունք է, այլ ուղղակի այս գործը, այսպես ասենք, տաբուի տակ է դրված, սրան չի կարելի մոտենալ։ Մինչդեռ, եթե մենք միայն վերհիշենք փաստահավաք խմբի երկու անդամների զեկույցները, նաև փաստահավաք խմբի ամբողջ կազմով անդամների զեկույցները, կտեսնենք, որ այնտեղ բավական լուրջ հիմքեր են ներկայացվել, թե բանակի ապօրինի ներգրավման վերաբերյալ մարտի 1-2-ի դեպքերին, թե պաշտպանության նախարարի փետրվարի 23-23-ի 0038 հրամանի ապօրինի միջոցով է հրամանի հիման վրա զորքերի Երևան քաղաք բերելու, թե այլ ապօրինի զինված միավորումների մասնակցության վերաբերյալ փաստեր են ներկայացվել, հազարավոր այսպիսի խնդիրներ են ներկայացվել, որոնք ես վստահ եմ, որ նախաքննության ընթացքում ուրեմն որևէ լուրջ քննության առարկա չեն դարձել։ Հակառակ դեպքում ովքեր գնդակարեցին մեր 3 քաղաքացիներին և հարյուրավոր վիրավորներին։ Լավ, եթե ասենք քաղաքացիական անձանց սպանությունները իշխանություններին չի հետաքրքրում, նաև ներքին զորքերի սպայի սպանությունը կամ մահը, Համլետ Թադևոսյանի կապիտանի մահը։ Ես այս մեջբերումները չէի անի, ուղղակի ստիպված եմ անել, ասելու համար, որ եթե ազգային ժողովը չի գործադրում սահմանադրությամբ և օրենքներով իրեն վերապահված լիազորությունները, ապա ներկա պայմաններում մենք կարծես բոլորով միասին մեղսակից ենք դառնում այս հանցագործությունների չբացահայտման կամ կարելի ավելի խիստ տերմին կամ որակում օգտագործել պարտակման համար, Ուստի ես մեկ անգամ ևս դիմում եմ ազգային ժողովի ղեկավարությանը։ Պարոն Աբրամյան, դուք էստեղ ասում եք, ես խոստացա գազի հանձնաժողովը ստեղծեցինք, հիմա խոստացաք, որ աշնանը նայրիտով եք ստեղծում, բայց դուք մոռացել եք, որ դուք առաջինը խոստացել եք մարտի 1-ի հանձնաժողովը ստեղծել, այո, և վկայ են մեր բոլոր գործընկերները, մամուլի ներկայացիչները։ Ես գիտեք ինչ եմ ուզում ասել, այ որպես հիմնական երկու առարկություն ուզում եմ հիշեցնել մեր գործընկերներին, թե ինչ առարկություններ այսպես պատճառ կամ առիթ դարձան, որ նախագիծը չընդունվեր։ Առաջինը, որ մենք դատախազներին այստեղ հրավիրելու իրավունք չունենք, փառք Աստծո, տարի է անցել և ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը նախագիծը ներկայացրել, երեկ էլ մենք քվեարկեցինք, եթե ես չեմ սխալվում, որ
գլխավոր դատախազը 2005 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո դարել է տեղեկատու պաշտոնատարանց ազգային ժողովին։ Իսկ ինձ ասում էին, դա դատական իշխանության մարմին է, ինչպես կարող եք նրանց հրավիրել, հարցեր տալ եւ այլն։ Ես մեկ։ Այսինքն տարի պահանջվեց, որ այդ դրույթը մեծամասնությունը ինքը որպես նախագիծ, որպես օրենքի նախագիծ վերեր եւ ներկայացներ։ Հիմա հաջորդն ասեմ, հաջորդ առարկությունը, որ ժամանակավոր հանձնաժողովը չի կարող հրավիրել քննիչներին, հետաքննության մարմնի ներկայացուցիչներին։ Ես այն ժամանակ էլ, հիմա էլ այն կարծիքին եմ, որ կառավարության առընթեր բոլոր մարմինները, նույնիսկ վաղը կքննարկենք այս քննչական կոմիտեի ստեղծման խնդիրը, դրանք գործադիր իշխանության մարմիններ են, հակառակ դեպքում նրանք կամ կառավարությանը առընթեր չէին լինի, կամ էլ նրանց ղեկավարը չէր նշանակվի, ասենք, վարչապետի կողմից կամ վարչապետի ներկայացմամբ նախագահի կողմից։ Միակ մարմինները, որոնք չեն մտնում գործադիր իշխանության մեջ, դրանք եւ օրենսդրի բնականաբար դա դատական մարմիններն են, դատավորներն են, դատական մարմիններն էլ չեն ընդհանուր առմամբ, այլ միայն դատավորներն են։ Այսինքն հաջորդ խնդիրը դա էր, որ մենք իրավունք չունենք։ Իմիջիալյոց ասեմ, ես չգիտեմ հիմա արդարադատության նախարարի կարծիքը ինչքան է կարևոր ազգային ժողովի համար, բայց ուրբաթ օրը պետաիրավական հարցերի հանձնաժողովն է ստիպված կամ չգիտեմ այդպես Արփինե Հովանեսյան ներկայ ընդունեց, որ այո, քնիչը գործադիր իշխանության մարմին է, եւ այդ կոմիտեն կամ նախաքննական մարմինը գործադիր մարմին է։ Այդ դեպքում, եթե գործադիր է, ինչու մենք չենք կարող նրանց հրավիրել եւ հարցեր տալ։ Ես էլ երկրորդ առարկությունը, ամենակարևորը, ասում էին այդ քրեական գործերի նյութերին, դուք ծանոթանալու իրավունք չունեք որպես պատգամավորներ, որտեղ նախաքննության գաղտնիք կա։ Հարգելի գործընկերներ, ես ինքս դատախազ եմ եղել եւ գիտեմ, թե նախաքննության գաղտնիքն ինչ է։ Նախաքննության գաղտնիքը, մինչեւ գործը դատարան ուղարկելը, այդ մեղադրական կողմի ապացույցների գաղտնի պահելն է, մեղադրանքի կողմի պաշտպանական կողմից։ Դուք ինչ է, այստեղ մտավախություն կամ հույս ունեք, որ այդ գործը գնալու է դատարան։ 6 տարի անցել, որևէ մեկին դատի չեն տվել։ Ո՞ւմն են ուղարկելու դատարան եւ ի՞նչ նախաքննական գաղտնիք է պարունակում այդ թղթերի մեջ։ Ավելին ասեմ, քրեական դատավարության օրենսգրքի այդ արգելքը վերաբերում է քրեական դատավարության սուբյեկտներին, մասնակիցներին եւ ոչ թե ազգային ժողովի պատգամավորներին։ Հուսամ, որ 1 տարի հետո այս խնդիրը ինչ որ նախագծով նորից մեծամասնության կողմից կմտնի օրակարգ։ Հիմա ես նաև ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ այս հանձնաժողովը, այս նախագիծը, որը մենք ներկայացրել ենք, որևէ աղերս չունի նախորդ հանձնաժողովի հետ։ Մենք այստեղ դրել ենք շատ սահմանափակ խնդիրների շրջանակ, որը ինչ որ չափով միայն կարելի է ասել, որ կրկնում է նախորդը, բայց իրականում փաստահավաք ֆունկցիա այս հանձնաժողովը մեծ հաշվով չի իրականացնելու։ Այս հանձնաժողովի խնդիրն է գնահատական տալ հետաքննության մարմինների, նախաքննության մարմինների, գլխավոր դատախազության կատարած գործողություններին եւ կայացրած որոշումներին այդ քրեական գործի շրջանակներում։ Հիմա դուք ինչպես եք պատկերացնում, մենք ինչպես պետք է գնահատական տանք այդ գործողություններին կամ որոշումներին, եթե մենք չենք ծանոթանալու այդ որոշումների հետ, մենք չենք ընթերցելու մեր տրամադրության տակ չի լինելու այդ որոշումները։ Վերջում ես կոչ եմ անում պարոն Աբրամյան մեկ անգամ եւս անդրադառնալ այս հանձնաժողովի ստեղծման նպատակը, հարմարությանը, սա ես ասեմ մեր բոլորի խնդիրն է, անկախ նրանից, թե ես հիմա ազգային ժողովի դահլիճի որ հատվածում եմ նստած։ Ես, դու գիտեք, դատախազ եմ եղել եւ չի կարող ինձ մեկը վկայակոչել մի մահվան դեպքով ելք կամ գործ կամ սպանության փաստ,
Vor ies antesați linem, cam ce gidem, țațcați linem, cogarcați linem, partacați linem. Sa, mahvan, țanrați, ciangamancnerum, catarvați spanuciuneri, hariuravor, țaner, marmnacan, venasvați cneri, masine hoscă, e meng, vorpes, ազգային ժողովի պատգամավորները անկախ քաղաքական խմբակցության պատկանելությունից պարտավոր ենք մեր լիազորությունների շրջանակում անել ամեն ինչ, որպեսզի այս գործը տեղի չարժվի, գործի բացահայտումը տեղի չարժվի։ Ես չեմ ասում, թե մեր ժամանակավոր հանձնաժողովի ստեղծման արդյունքում այս գործը մենք բոլոր սպանությունները կբացահայտենք։ Ոչ, բայց առնվազն 3-ը, 4-ը 3-ի 4-ի բացահայտմանը մենք կարող ենք իրական աջակցություն ցուցաբերել։ Մենք կարող ենք իրական աջակցություն ցուցաբերել մնացած հրազենային բեկորային վնասվածքներ պատճառելու գոնե կառույցների կամ անձան շրջանակի ճշգրտման հետ կապված։ Հայոց ջանգիրան, մինչև հերթագրումը ես ուզում եմ երկու ճշգրտում անենք։ Ես իմ ելույթում ասել եմ, որ հնարավորություն կստեղծվի անպայման նարիտի հետ կապված խնդիրները քննարկելու։ Մեկ, երկրորդը հանձնաժողովի հետ կապված։ Դուք իրավաբաններով հանձնաժողովի հետ կապված, մարտի 1-ի հանձնաժողովի հետ կապված, դուք ընդհանուր հայտարարի չեք եկել։ Քաղաքական որոշում մեր կոալիցիայի կողմից եղել էր, որ ստեղծենք։ Ցավոք, ձեր իրավաբանները բացակայում։ Պարոն Հարությունյանը քննարկեք, եթե ընդհանուր հայտարարի կգան։ Մենք համաձայն ենք։ Պարոն Հարությունյանի հանձնաժողովում, պետաիրավական հանձնաժողովում որևէ այդպիսի առաջարկ ու առարկություն չի ինչել։ Ինչ խմբագրական բնույթի կամ բովանդակային խնդիրներ եղել է, մենք եկել ենք համաձայնության։ Տարաձայնությունները իհայտ են եկել լիագումար նիստում։ Կորյուն Նահապետյան ուր է։ Ահա, մեկը կորյունը, որ ասում է դատախազների մոտ կարող եք կանչել։ Հիմա պարզվում է, որ կարող ենք։ Պարոն Ջանգիրյանին հարցեր տալու համար հերթագրում։